Արդյունք հայսպես է, մենք հիմա մեր, ես ինչպես հասկանում եմ, մեր Արցախի հարցը, մեր արտաքին քաղաքականությունը, սա նա է, որ որևի մեկը, որևի մեր պետություն լինի, կազմակերպություն լինի, անձ լինի, չի փորձի թելադրի իր կամքը Արցախի բնակչության վրա. Դա շատ կարևոր է. Արքամ Ռուսաստան, ինչով է տարբերում Ռուսաստան Ամերիկայից կամ Ֆրանսիայից։ Իմ համար որևէ մեկը ոչ մի տարբերություն չունի։ Առաջինը մենք են, մեր ժողովուրդն են։ Հետո ով ուզում է լինի, որևէ մեկը կրկնում եմ, թելադրելու իրավունք չունի Արցախի բնակչության կամքի վրա։ Որևէ մեկը, այդ թվում հայերը, մենք, որոշ մեր լրագրողները, Խոսքը հեռու ձեզանից, չինչու Հայաստանի հայերը։ Արցախում էլ նույն հայերն են եւ նույնպես կան այդպիսի մտածողներ, որովհետեւ մեկը չփորձի կարծրացի տար դնի 91 թվի դեկտեմբերի 10-ի հանրակրվեի որոշումը։ Հասկանում եք, մենք այսօր իդեպ մեր դիվանագիտություն պրոպիս սխալ է անում։ Իմ կարծիքով ինքը ասում է, աշխարհը պետք է Արցախի ինքնորոշման իրավունքը ընդունի։ Չէ, մենք ինքնորոշման իրավունքը արդեն իրականացրել ենք։ Պետք է իրականությունը ընդունել, ոչ թե մեր նոր իրավունքը։ Այ եթե մենք առանց այդ հայլերը առաջ տանենք եւ դրդնում եմ հայլուն պահա հիմա, շատ լավ պահա, օգտագործել դրան, ստիպել նրանց օրինակ դիպուկահարներին հեռացնել սահմանից, որովհետեւ դրանք են բերում նաեւ նման հետևանքների, ստիպել հրաժարվել դիվերսիաներից, իսկ վերջի օրերի հուլիսի 31-ը ես կարող եմ դիվերսիա համարել, բայց հուլիսի 31-ից լույս օգոստոսի 1-ը եւ առ այսօր դա դիվերսիա չի, դա արդեն ուղղակի հարձակումներ են ռազմական։ Դիվերսիան փորձում է թաքուն անցնի, սահման անցնի, թիրունքից մի բան վնաստա բանակին եւ անհայտանա։ Դա է դիվերսիա, այսինքն ռազմական հնարավորությունները թույլացնելու նպատակով։ Սա հիմա ուղղակի հարձակումներ է։ Արձակումներ փորձելով տարածք հետ բերեն, դիր գրավեն, մարդ սպանեն եւ այլն։ Սա արդեն դիվերսիա չի։ Այ եթե մենք կարանք ստիպենք հրաժարվել դրանից, թեկուզ բերանով, որովհետեւ եթե բերանով է հրաժարվում, պատժելու հնարավորությունը վիրավունքը մեր կրկնվում է, տասնապատիկ ավելանում է, դա կլինի մեծ արդյունքներ եւ դրան ինձ թվում է մեր նախագահան պետք է ձգտի։ Եթե այս հարձակումները հաջողության բերեին, հասնեին պատերազմի վերսկսման, ավելի ճիշտ պատերազմի Ադրբեջանի նոր ագրեսիայի վերսկսման հնարավորությունը շատ ավելի կբարձրանար։ Այսօր դուխաթափ եղած Ադրբեջանի բնակչությունը, Ադրբեջանի բանակը, Ադրբեջանի մամաները, երեխեքը ծառայում են բանակում եւ այլը, եւ ամենակարևորը մարդկությունը իրանց մեջ, ժողովուրդը սկսել են հասկանալ, որ պատերազմը դա այն, որ ասում են 15 րոպեին կգրավեն, 3 օրում կգրավեն եւ այլ, ամենևին այդպես չի։ Եւ զոհերը կլինեն ոչ թե 5-ը, 15-ը կամ 5000, 10000, այլ շատ ավելի շատ։ Իրանք դա սկսել են հասկանալ եւ համոզված ասում են, որ այս փոքրիկ ընդհարումները, որի արդյունքով կրկնում եմ, ցավով եմ ասում, մենք կորցրեցին նաեւ 6 զինվոր, բայց այս փոքրիկ ընդհարումները պատերազմի վերսկսման կամ ագրեսիայի նոր փորձի հնարավորությունները պակասացրել են։ Բացակը զսպի Ալիևի անմիտ ամբիցիաները։ Ամսի 8-ից 9-ից հետո Երևան։ Ամսի 8-ի այս պահին դժվար ասել, որովհետև ինչպես նաև կպահի մեզ մեր նախարան իրեն, ինչպես ինչքանով կարող է օգտվել այս դեպքերից, ինչքանով ճնշումը կլինի Ռուսաստանի կողմից, իսկ ինչքան էլ Ալիևը ասի առաջինը հայերն են հարձակվել եւ այլը, բոլորը գիտեն, ճշմարտությունը գիտեն, հնարավոր չի հայերը հարձակվեն եւ նրանց դիակները հայտնվեն մեր տարածքում եւ այդքան մեծ տարբերությամբ, դա բոլորը հասկանում են։ Դա ավելի շատ կախված է այսօր եւ մեր նախագահի պահվածից, որը այնտեղ ինքը ցույց տա, եւ Պուտինի ճնշումից, որը կօգտագործի։ Իդեպ ինձ բան ունեմ, տեղեկություն ունեմ, որ Մինսկի խմբի համանախագահները արդեն շտապում են Սոչի, որ մասնակցեն, այսինքն Ֆրանսիայի եւ Ամերիկայի դերը այնքան էլ չպակասի այս հանդիպման մեջ, իրանքեր են ուզում մասնակցեն այդտեղ, եւ համոզված միայն կարող եմ ասել, որ նրանք էլ են նույն նկատողությունը, այսպես ասել, անելու Ալիևին։